Arlucet, Yehpanea Kuyrek. Ais Yergar Habagume Yetke. Ankam Yevas Dermezin. Ais Skancheli Arans National Rumu Parkevet. Miasnapa Kalu. Meksir, Mek Hokyov Der Bastelio Paravorelu. Şader, mezi yediz kısan tarih, sagayın, şader, geçti kelov, yegin kaçın. Ay samara hamacaragi batçaraf, şader de garaçan, şader anhok yevanda bir kıtlavetan, yev inzinknin, ahkelap hagaç, Dünevu meç, hıçık deru meç, hon, inzinknin, azco hoskova aradacın. Anı zaman pahk odan deroçu, anın fırınk diyoçu hoskova, zoracan, sınım tarin, acıcan, harkıla deroçu, at meç sınımkin hamak. İş kanun forum anhok yevandar pers arans kahtalu arans avuçelu manasin iren sultanagin meç anhok mezabes gosun tutsin iren avati zorukuna. Baş menk vurbes havadar sianel sınım tarneliyen asosun hosken amelur ange kahtalu Ağutelu, nevirvelu, hokegan babaraklu katnelu, vurbisin hokebes acin meznan der baştenge para voren. Ay saravot, onin babagan paçagan ev, ev sagan vussahemte, ay satvan taskin, mezman memmegir, çerp mir kahrelov, Parilur mu havorte te yegirtsin türün türün lan patsaze Allah'ın şapti kuyruğu jogovin Allah diradi persam nero amezdo amenkes meadir rabi rabi vatin leselu gahdalu avotelu yevder başlığı parabolu amar çem gider Այս օրերս դերը ինչ պատկաններ պատրաստած է մեզին, մեզ սնուցանելու, մեզ զորացնելու, մեր հոգիները վիշտացնելու, անոր համար մենք ճանանք միշտ մեր գիրկերը, սուր գիրկերը պատսպանալով, անգեր մեր հոգիվը սնունդ առնեն և աջին անոր ճամպուն մեջ պարտ և ադիկ բերելու։ Այս առավոտ, Men subi kastva gansun stere panalov gartan yeretsun yegur samulsen ve tamarner. Yev çimornan kvör men az arkada pagumi jamanak yevçani kuysa hasaze nebutir bir de günahı sana yedev yedevin, fayt meç meç bir de sana sanın. Anor hamar, badrası lan, avutelu, badrası lan, serdelu, badrası lan, nişt azo hosken, sınun tarnelu, zanazan ahbir neror. Yerani anor, orun hansan nerun tohutun yarav. Onur mehkere zazgıvetsen. Yerani aymartun, vurder anorucun çiseber anor. Anor hoki meç, nekutun çıga. Yer lur geçsa, voskor neres maşitsan, im amben or ağa gelovuz. Vasıncı çöre kukişer, kutsiyakıt imbrak zanratsar, İm taçutçunuz amervan çörükyan tarça. İm merkez kezi haytnetsin. İm anırın tünüsü zazgetsin.
Ասիտեն ներոջը բիդի խոստվանիմ հանցանք ներս ուջում թողուցին իմ մեղքից անումությունը աստոր համար ամեն աստրադապաշտ աղոտ բիդնակեզին կոգտ մելուն շամանակը արտարև շատ ճուրերուն հեղեներուն ադենան անոր բիդի չմոդենան դեր որդնեն իր խոսքին ընթերծումը մեզ մեն ամեն մեղուն Փարավորյալ հայր գաղութենք մասնավորապար այդ ծարավոտ օրդնեց մեզ ամեն մեղը օրդնեց կու խոսքը օրդնեց կու զավակները մասնավորապար բաց-բաց լուսավորված աչքեր եւ ականջներ շնորհեն որպեսին կուսում խոսքը ներսուներն ներս մեզի հոգեկան սնունդը լան եւ անով աջինք մեծնանք քեզի փարգի բադի բերելով եւ դառնանք գենտանի վկաներ այս երկրի վրա քու տրոշակը վեր պարզացնելով գխնդրենք մեր մտքերն ու սրտերը տուն պատրաստեց քու խոսքի առջև ամեն Այս արդու մեր նիչը այս սամոսիր կեն արնավազեն ինչու հանցավորուց կա։ Ինչու հանցավորուց կա։ Մենք շատ անգամ այս երկրի վրա գշուրջինք, կբդդինք, երբեմն կեդարձաբար կամ անկեդարձաբար ինձիկտից հանցավորուց կանք։ Չեմ գիտերի ինչու, երբեմն սխալ մրաձլանք եվ անոր համար հանցանքը գսկանք, երբեմն առանց հանցանքի տաճյալ ինգրիկտիս հանցավոր գսկանք, բայց դերը այս արդու մեզ բիդի արդնցնե, որպես գետայի ձլանք մեր վիճակի եվ ամպես կարենանք մեր բաշտամունքները գդարել, ընթերցումներ ունենալ, աղոտներ մանուցանել եւ մեզի ընկած բաժինը գենտանի վկաներ դառնալ մեր շրջապատին։ Այս սամոզը Դավիթ կգրե, Դավիթ կներգահերցնե իր հանցավոր Ալլահը։ Ինչու ժամանակին հանցանք մկործեց, Եվ գսե ամեն օր իմ մեղքս իմ աչքերուս առջև է։ Սխալմը, մեղքմը, եվ կգրարեն, անիկա մեր երակներուն մեջ միշտ կմնա։ Եվ երբ թողություն կխնդրենք ներոշմե, ան միջևիս ներում կդամեզին, դագավինի հիշենք թե այս ինչ օրը, Աջին շամուն, աջին սխալը կործեցին, մեղը կործեցին, անոր համար Դավիթ իր հերթին այդ ուղղությամբ ինձին հանցավոր գսկա, թե եր իր հանցանքին թողություն կդա, բարձարջյալ ան գիհիշե իր դգարությունը, ան ամեն օր աբերջանիկ և թշվար զգացումներու մեջ կապրեր, ինչի որ դիհիշեն, թե ինք ասո ճամպում մեկ ուղի մակուր շիտակ ապրիլով, գյանքը շանհագեր ապրիլ, ամեն որ ձվարտության, ռախության, բայց ձար երեսով դերը կպաշ տել եմ կպարավորեն, աղկետ մը եգավ, եվ հիմա ամեն օր ձայն դիհիշեն, եվ մենք Դարձյալ մենք ալ մեր հերթին գիհիշենք մեր անցյալը, բայց դերը խաչին վրա իր թանգախին արյունովը այն բոլորին թողություն բարգևեց, երբ որ խնդրեցինք իր մեր, երբ որ մեր մեղքերը խոստովանեց ցանկ իրեն, անվերեն մեզի մեղքերու թողություն նվավ,
Artar ucan, nefsiz ucan, jampun araşnor vers. Vurbeçsi men, mis artar, makur, yusuf, yanm abrilov, zinktim avarıl, padrastımın. Gırnaz, in zinkıd, havasaratsın el hansavur takavurin het. Ayo, menkal gınak incik biz havasarız anor he. Menkal hansak nevle mehtirmet merazeyin. Bayız hatşal Hissus Kristus'a aruna. Mez artaraksız makrep sızbez. Yev ayso menk kaçapar. Masakutyan giyenan anor nergav kenar çev. Yev zinkı başten yev gümezaren. İnce hızmıdankı. Hızmıdankı haytot bine. Sıhal mekhime, gorcime tırtı bacarma. Yemanıga mis gıtır demez. Te ay sıhalı gorcesiz. Mekhi gorcesiz. Manavan yem ay գործված մեխին կովեն երբանցնիս, ամից հավեր սիրտ կդրոպեն, թե ես այսինչ օրը այդ մեխը կորզեցին, այդ գա խզմնանք մնել, որ խինջըտ կեզ գդան չէ միշ, հանցանքը վիճակ մնել ուզելով, գիտնալով գդարած գործված սխալում, Ուրեմն այդ սխալը Հիսուսի արյունյան արյունով կմաքրվի, կսրբվի և կարտարանա, բայց այդ խզմդանքը բարդինք միշտ մաքուր բահեր, որպես չլավոր արգերտ մկա, իվ այդ խզմդանքը գրգին դանչե մեզ, այլ միշտ մաքրության, ներսրբության միշտ մնալով, անգա մեզ արտարացնե և խաղաղության ճամպով առաջնորդե մեզ։ Այս գիտնալով գործված բռնապարությունը կամ գիտնալով գդարած սխալմը մեզ անհանգիստ կլե ոչ մի կդեմ, ոչ մի կշամանակ։ Ուրեմն ադոր համար է, որ մենք պետք է գիտակի ծլանք մեր ամեն քայլափողին, ինչ կնենք, ուր կգոխենք, ուր գերթանք, ինչ կխոսինք, ինչ առարկաներով ծետնե գերգարենք, անոր համար մեր խզմդանքը մաքուր պահելու համար բարդինք մենք ուղագի ազդոց սրբության ճանապարհով գալենք մեր ամենօրյա ճանապարհում մեջ։ Այս գիտնալով գործված բոլոր սխալներուն դիմաց հատյալ ու հարուցյալ Հիսուսի արյան զորությունը միշտ խնդրե, որ անով զորություն հակած կանաշանակե կոնտած կտանոր ճամպուն մեջ, ինչու համցավոր գսկաս և ինչ ընելու ես անոր դիմաց։ Առաջին, դու ընգրնած հանցավորս կալ, կանի որ հանցավոր ես։ Եթե հանցավոր չես, հանցավոր չես ուսկալ, բայց հանցավոր կսկաս, կանի որ հանցավոր ես, մեղավոր ես, մեղ կործած ես, սխալ կործած ես, ինչպես Դավիթ հանցավոր կսկաց իր կործած մեղքերուն համար, և աննեք այսպես կսեր, Երբ մեղքերս չխոստովանիցան, ոսկորներս մաշիցան ամենոր աղաղագելովս, վասնձի ծորև ու հիշեր, կուծեքը իմ վրա ծանրացավ, իմ թացությունս ամարվան չորության դարձավ։ Եվ այսպես գսի ան, որով հետև իր գյանքի փորձարությունով կխոսի։ Եվ այս գյանքի փորձարությունը
Mer ammenun orinage vorbesi menkal olcun kadar lang inç neluyen mer amenori aruyan abrilu jamanar. Yege antunin te amek sav hansavor yeng azu arçev. Hromaxis yirot kılur dasen kısani kamarlerom mek ampotu cam negarakırvaz e mer hatsanlera mer çakallera mer mekhera ho megik megik kırvaz e yeti dunyetas pahats yavkarta Հրոմայցիս երրորդ գլուխ 10-20 համարները եւ հոն քու յանքդ պիտի դեսես այդ հայելին մեջ։ Բաղդասարի նման գրսվեցանք ու բագաժ կտնվեցանք։ Գրսվեցանք ու բագաժ կտնվեցանք։ Դանիել 5:27-ը Եթե մենք գրգռվենք ազոգ շրկով եւ բագաժ կգտնվենք, ոչ ահվելի է։ Բայց յոմբես եւ Հիսուս Քրիստոսի արյան մեջ ենք մի անոր միջոցով կխալենք մի անադեն մեր սխալներն մակրված սպվածնալով մի անոր հետ արդարության ջանքով կխալենք դերը մեզ միշտ մաքուր երբ չիտակ պահեն, ամբես որ միշտ ինձ ինքը աղծո խոսքովը գշրեք և դես է աղծո խոսքը հայելի մնեք, մենք ինձ երբ կգատան, ինձ ինձ անոր մեջ կրեսնենք մեր սխալները, թերությունները, դգարությունները, ամբես որ այն եշտ գվելու համար ամբոցության նվիրվելի ենք անոր։ Հանցավորս կալա գրնար տրական աստեցություն ունենալ մեզ մեր ամենագուն համար։ Ինչպես անոնք քաղցկեղի քանցերի նման են ռսկացումները արտընցնող։ Այո, անոնք քանցերի նման են հանցանքները, սխալները, մեղքերը, որ ամենօր, ինչպես Թարմիկս է, ամենօր իմ մեղքից իմար ճեվս է։ Եվ այսպես մենք այս խավարաշխարից վրա Քրիստոս Հիսուսով երբ կգանենք, մեր մեղքերուն թողություն կդարձ շարունակելու են։ Անոնք ցավի նման են, որ լուրջ խնդրիմը ըսկացումներն են։ Անոնք գրնան արդյունցած խլջի մը արդյունքը եղածլա և խլջիտ արդյունցած է սխալները դքեզ կհնչեցն է և անգե ձեր պազադելու համար խատշյալ Հիսուսի անուշ և խաղցը ներկայության արդշև գերտած և հոմ խաղաղությունը գրնած կտնել անունքը նաև Սուրբ Հոգուն համոզումը եղածլա թե Սուրբ Հոգին գհամուզեք ես, որպեսի անում խոստովանվի, որպեսի նրում կտնելով արտարանաս, ակրվիս, սրպվիս և Քրիստոսի ճամպուն մեջ շանագես պծախնդիր ապրիլ իր գամքին համեմատ։ Ուրեմն, շնորհակալ ենք հանցավորս կալուն համար, եթե անոնք մեզ գարտնցնեն։ Շնորհակալ ենք այս խզմդանքին համար, որ անոնք մեզ գարտնցնեն։ Եվ երբ գարտնցնեն և շտկվին, այն արեն ուրախ երջանիկ միշանագենք ապրիլի իր ճամփուն մեջ։ Դու կգնաս հանցավորս կար, քանի որ ներում կդար չես։ Երբ ներում կդար չես, միշտ ինձիկդ հանցավոր կսկաս։ Շատ անգամ մարդուս երբ կհարցնեմ, ինչպես ես Քրիստոս Հիսուսով, լավ եմ գսեմ, թե բադրաստ ես երկինքի համար, ես Աստված գիտե։ Եթե Աստված գիտե,
우리 온건 나신한테 밤가 매출 그 바이스 인주 바이스 아니가 인지미 호스바니 예수 그리스도의 호스바네 무비스 자가다 바절라 마쿠르스도 아누라체 샤나게스 아브리 다윗 인주 베스스카츠 메르케로 호스바네는 아라츠 Gazatin kicharat noren gardan. Yer mekheres ch'o khostovanesan, voskorneres mashitsan amen or a angelovs. Yer mekheres ch'es khostovanir, voskorneret k'mashin amen or a angel vasantsin, tsorev u khishel. Kutseret im vrat zaratsar, im tatsutyunus amarvan ch'orutyan dartsar. Ayo. Եթե Հիսուսի հետ մեր հարաբերությունը խզված է, այդպես է։ Բայց երբ անոր հետ են, ան մեզ արտարածության մակրած սրված է, ան անոր մեզ ծրված է, անգեր ձեպազատված է, ուրեմն, ան իր դարիքեն շատ ավելի ձեր երեցավ։ Դավիթ, հանցանքով մենք ճղած ադենը, իր դարիքեն ավելի ձեր երևցավ, ինչու մեղքը մեզ զորացնեն է։ Անկամը Դամասկոս մեկում հանդիպեցա, գխոս է իրեն, իրենց հայրիկ, քանի տարեկան ես, քանի տարեկան գուլաս ինձի, ասի 65-ի պես բամը։ Ասա, որջուսա, որջուսա, ես 45 տարեկան եմ, 45 տարեկան, ես ինչու ասպեց են երի վասկով, ասա, դու չես գիտեր, ինչերը անցած եմ, ինչ պաներ բադազիքը խոս, ինչերը առած եմ, լավ ասի, անոն բոլորեն հաշիվը մակրած ես, Ինչպես մակրեմ ասավ, ասի դեր Հիսուս Քրիստոս իստեր կերել այն պացած հեզ կհրավիր է, եկ էկ ինձի բոլոր հոգնան դու պերնավորվածներ գիվեց ես բինը հանգիցնեմ։ Իրավ ասավ Հիսուս գրնան էրել ինձին իմ կրասներս, այո ասի գրնան էրել։ Նիշտան բապտումայի դրանաչև Հսիկի մեջ նսնը ըդանք, ինգ զինքը Հիսուսի տալով, աղութ հետ, խնդրեց, ըսավ դունան աղութ հենձի, խնդրեմ աղութ հենձի, որ մեղ կերս ներվին, ըսի հայրիկ, դուն աղութ հետցիր, ես էլ կաղութ եմ, կում մեղ հիրտ նեպիցան, բայց գնա անկամնան Հիսուսի ժամպում մեզ բիդի քալ է միլ ճավջանքիս վերջը։ Այո, երբ որ մենք Հիսուսի ժամպում մեզ կքալ են, մեր բոլոր անձյալի մեղթերը կներվին, եվ խաղաղությամ, ուրախությամ, արդարությամ կքալ ենք անավ ժամպում մեզ, հագրագիր իրեն, երբ սագայն, երբ որ խոստովանիցար այն ադեն նիրում կտնելու արտարություն կտավ աստո ճամպում մեջ։ Դուն եվ ես, երբ այսողությամ Հիսուս Քրիստոսի ճամպում մեջ կկալ են, մեր ձերկերը Հիսուսի ձերկին մեջ, մեր սրդերանով սրդին գաված, այն ադեն ձերկի ծիր ծրդի կկալ են, Եվ դերը գպաշտեն և պարավորեն ուրախ ու երջանիք հոգում դրամատության։ Ներումը գդանելի է էր Դավիթի համար, բայց ան չնդունեց ծանիկա։ Ինչու Դավիթ չնդունեց ծանիկա, որով հետև ինձ ինք անաժանը զգարդ, ինք աժանի չեր այդ ներումին։ Այո, մենք ինձ ենք իսկ աժանի չենք սեպեր ադոր,
Weil der Jesus gesagt hat, hoch meine, je hoch hast du mal nicht so mehr gehört in Sinn, jetzt immer allein uns lieber ziehen, mein Gratikäs, je hätt ein Sohn, tun ihm so was es. Die Rutsche Ravere, ne Rumkat ne Lohamare, lieber wird es heik, und man kann es heik gesehen, ihm als Gerus Archeven, zer Charkul zeren Mekire, Çarucun kozenem tatricek kese. Yesayi mek tatnovets. Ayo, çarucun enelenye kutatring. Mek kozenenye kutatring. Aynaden haucun kadas kalan. Urahucun kadas kalan. Ye makucun. Unhunenan. Dere im. Dere im kucaret ve mekirun hamar. Dere pındırçayı kanur anıgagı gıtnavi. Zaniga ganchetse khanur aniga mode yesayin isun hing hing pe samarne ayo yem aske go der hisusi chekin ga hasnoin der mes as bel urahu kyam khau kyam karasno te el jam panun mes der geres khavore ne perkutuna angese usi polorwin garu ale agretsu zanon Vor in mo as zogukan vor vedem in mis gentani anund par khosallalu vasunzi mezi mis aspisi kana habetme kubayele su amer anarat ye prantis yutsa kısambet kısanyot hamar der bunne aya ahabatik asutsa pazan khoski ispes mes gatarachne İnspes badrastemez hokegan parçer bijagi mez manalu abrilu. Yegek yerging gdona gadare mezi çon havat ais neruma. Andse nur yerkma yerkeyni selo arjani estun askitku panalu ivano ganitnere kagelu varsınç mortuve çar Uku arınavat ne zahu arayız. İnçiz kançeli hakikun hing hing endası amar nevumler. Ayu murtu ve çar u me zahu arayız. Orum hed aysu tu nevyez mer ansin deri çeng ay der hisus ink nev mer deri mer asfaz mer pergiçe ye men anıl kampu meşkana kalem urahut kam yevçani. Մեր ներում գախյալ է աստծո թանկագին հրավերը ընդնվում մեջ։ Եթե ընդունած ես, գնդունիս սայն, ճակատդ բաց լա։ Եվ եթե մեր ժատ ես կամ կմերժ ես, տուն անու հետ պատին չես ունենա։ Ուրեմն ուր վոլգը գտնվիս, մերս կամ բզիկ, հարուս կամ աղքար, աշխարհիս ո՞ւ մեկ դեր, Քրիստոս իրձով, Մեջ ուրախություն կա, երջանկություն կա, քանզի խաչին վրա ան մեզի համար մորթվեցավ, մեզ ձախու առավ իր թանկագին արյունովը և հետ այսու մենք իրեն կվատկանին։ Նույնիսկ շնորհքը չստիպ է մեզ մեր ներումը, ան դված է մեզի ազատություն, ազատ կանք, ազատ օրեն, Եվ կնդունին ծանիկա իր մեջ գյան և ավելի գյան կնանկտներ, և անով խաղաղություն գրնանք ունենա։ Երորդ, դուն գրնաս խնջահարութ են է ազադի նրումը ընդունելով։ Խնջահարութ են է գրնաս ազադի Եվ նրումը գնդունիս, դավիտ վերջավես, պնդրեց և գդավ նրումը։ Եվ ասպես կսեմ, ըսիտ է, դերոչը պիտի խոստվանիմ հանցանքներս, ուտուն ներեցիր իմ մեղքիս անվերնությունը, ուտուն ներեցիր իմ մեղքիս անվերնությունը, այո Երկու խոստովանին նրում կգտնենք, երկու խոստովանին խաղաղություն կգտնենք,
아요 예수세 매일 양킨 nishana pana im ange gnan stana im kalel ano het cer cerki sir cerdin garta im namane takavurin hostvan kyan samos visu mega ambotur chau im merferun hostvan kyunnay uremen men kal ange oktu velo cerden gartan askanan im abring sanga David merkeru khostavanutyuna mer amenun orinakne orinakne uraman unik orinakma te inspes aneka nerum kada tuna yesa gnan nuk gnan nun nerum un stana im abril im kalen isusi het cer cerki sir sirde inch metura hotyun bidala David, merkeru khosvanutyuna mer amenon orinak nesin. Ayo, orinak mune mor yetrek chen kanar mornal zan. Khostamazvat merkeru nirvat merkeryen. Aylivus anong chen hiçbir. Aylivus anosmasin chen madazer. Aylivus gıçanak mis makum manal. Bızakhantir manal. Mis hisusi hep Çer çerki, çift türde miyatçin kanılı gınan urak bir çanı kabri. Tüm mer mehkerun toğutçun da bir. Mehkerun toğutçun bir didas çe. Toğutçun da bir. Yer kanıtır çir. Islaç arasıyla. Asiga mis diş mardukçune yiti hostmanik mehkerlis. Havadarin muhtara nega mer mehkerun toğutçun dalı. İnçu ançali mehkerun bandar gelmanas. Yer de Hisus aspir met badar tükkün mü de sazı kezin. İnçu anoti manas yer açıvıktır vaze parabol seğamma. İnçu anoti dunu tarnas ev açıgana joh aşkit açı dırvazel kezi amar herave mi dırvaz? Anur hamar bir kumekeret anur mur merav megavor nevun hamar bir mekeret hatya Hisusi açı ev hostavane ev sider nevez megavor iş ev erçabez Եվ ալ հանցավոր մեղավոր բիդի չսկաս։ Եվ այս պաները անես, ալ հանցավոր մեղավոր բիդի չսկաս։ Քրիստոս Հիսուսով օրախ ու երջանիկ դաբրիս, բիդի քալես անոր հետ, բոլոր սրտով, բոլոր հոգյով, դերը բաստելով և պարավորով, թող դերը ին, օրտնեմես, բահեմես, և մանավան իր թվերուն ներքև առաջնորդ է, որպես ապրին Քրիստոսավայել կյանքը, մի սերդելով սուրբքիքը և անգե ծնունդ արնելով, ինչպես քուրերը ժողովին նրս սուրբքի սերդողություն և կունենան, այդ սերդողությունները ոչապ կրնան մեզ աջեցնել, մեզ զորացնել, ծնունդ արնել և այդ ջոգ սեղանել, գերակրվելով մեր հոգևոր մգանները զորանան։ Թող դերը ինք մեզ մա ամեն մեկ օրդնե ու պատրաստ է իր ճամփու մեջ, իր պարքին համար։ Օրդ գելխ ասկեր Հիսուս կուսեր պատրան խոսկիտ համար։ Նել բուր դված ես մեզին, այն ես սնում կարնեն, գզորանան, գահասատվին, գխաճալիրվին, Եվ այս սատոտուն մեզ կկացալեր ես, որպեսը զրություն կդած, կալեն կու ճամպուտ մենց ուրախության ու երջանիք, որպեսի շահունակես մեզ որդնել և որդնված ապրին կու ճամպուտ մեջ միս կեզի պարկ և բադիմ տատով, հավետյան պարկ լակեզի, որդնեք ու ժողովուրդը,
ortek uzavak veret megik megik. Manavun, aysadu patsaganeri ortek urvorga katnavin der. Gavotem canum, hok yod zoratsnes, nis parkezin. Amen.